յուրաքանչյուր պաշտոնյա իր իշխանության ներկայացուցիչ պաշտոնյա իր խոսքում փորձում է հանրությանը համոզել, որ այստեղ առանձնապես բան չկա, ողբերգություն չկա, ինչի մասին է խոսքը։ Եկեք հիշենք, որ մենք էլ Ադրբեջանում ինչ-որ անկլավներ ունենք եւ այլն իշխանական պաշտոնյաների խոսքերով, եւ ինձ մոտ տպավորություն է, որ այդ մեքենան, որ միացված է, բավականին արդյունավետ աշխատում է, այսինքն հասարակությունը այլևս սկսել է հանգիստ խոսել այդ թեմաների շուրջ։ Իհարկե մի քիչ զարմանալի է, որովհետև հասարակության կողմից այդ հակազդեցությունը ամբողջությամբ այսպես կոտրվել է, թերևս միգուցե նաև պայմանավորված Արցախի աղետով, բայց առաջիկայում ըստ էության խոսքը գնալու է անկլավների մասին եւ հետո Հայաստանի մասին որպես անկլավ։ Այ ինչպիսին է ձեր տպավորությունը, հասարակության արձագանքը ինչպիսին է լինելու կամ լինելու է արդյոք։ Շնորհակալ եմ շատ այս հնարավորության համար, իսկապես երկար ժամանակ պարզապես չգիտեի թե այլ ինչ առաջարկներով կարելի է հանդես գալ, որպեսզի նախ մեր հասարակությունը ավելի ճշմարիտ գնահատի զարգացումները Հայաստանում եւ մեր շուրջը տիրող, հետո նաեւ էլիտաները ավելի վճռական լինեն իրենց գործունեության մեջ, եւ վերջում ամենափոքր հույսը, որ եթե հանկարծ կա ինչ-որ մարդ պետության մեջ, պետության կառավարման մեջ, որը դեռ ինչ-որ զգացողություն ունի հայրենիքի հանդեպ, ինչ-որ պարտքի, չգիտեմ ինչի, ինչ-որ մի բան շարժվի, ցավոք սրտի բոլոր խոսքերը, բոլոր փաստարկները բերվել էին, բոլոր առաջարկները արվել էին, բայց հետևանքը եղավ այն, ինչ որ մենք ունենք հիմա։ Եվ հիմա երբ խոսում ենք անկլավների մասին, գիտեք, հանրությունը անկլավների հարցը այդքան էլ հեշտ չի ընկալում այն պատճառով, որ դե մենք էլ այնտեղ անկլավ ունենք, փոխանակում կլինի, կանցնի կգնա։ Ոչ, հանրությունը հասկանում է, որ ինչ անկլավի խնդիր, մի ամբողջ մարզ ենք կորցնելու ուշ թե շուտ, էլ չեմ ասում դրան հարող այլ մարզեր, այսինքն մարդիկ եւ պարզ քաղաքացիները, Հայաստանի գյուղացուց սկսած մինչեւ Միացյալ Նահանգների պետքարտուղար, տեսնում են, որ թուրք-ադրբեջանական դաշինքը ռազմական օպերացիա է նախագծում, որի նպատակն է Գեղարքունիքի մարզից սկսած Սելիմի լեռանցքով Հայաստանը կտրե երկու մասի բաժանել, եւ ըստ էության այդ թուրքական միջանցքը, որը ամենտեղ քարոզվում է, հիմա արդեն ցավոք սրտի ոչ միայն Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարների կողմից, այլ նաեւ շատ այլ երկրների ղեկավարների կողմից դա կյանքի կոչ է։ Այսինքն մարդիկ հասկանում են, որ այս պահին մահացու վտանգի առջև են կանգնած, որպես պետություն, որպես հանրություն, եւ փոքրը փրկելու մասին չակերտավոր փոքր են ասում, որովե մեկը այլևս չէր մտածում։ Ավելին ասեմ, հանրային տրամադրությունները այնպիսին են, որ այդ դիմադրության գաղափարն էլ ցավոք սրտի արդեն պոպուլար չէ, մի քանի պատճառներից ելնելով պոպուլար չէ։ Մարդիկ, օրինակ, հա, որի շատ քիչ ուշադրություն է դարձվում, մարդիկ տեսան, որ Արցախի հայությունը, որը գրեթե 1 տարի դաժան պատերազմից հետո գրեթե 1 տարի բլոկադայի դիմակայեց, ըստ էության այդ բլոկադային դրամաբանության պայքարի մեջ հաղթեց Ադրբեջանի իշխանություններին, որտեղ Ադրբեջան բլոկադան շարունակելու այլևս ոչ մի բարոյական քաղաքական ռեսուրս չուներ, արտաքին ճնշումը ավելանում էր, անդադարանում էր, եւ Ադրբեջանը տեսնելով, որ պարտվում է բլոկադային դրամաբանության մեջ հակամարտությունում, ինքը արեց ուրիշ քայլ, ինքը հարձակվեց, այսինքն գիտեք, որ ասում աչքը թարթեց եւ այլ կերպ փորձեց այդ հարցը լուծել։ Հիմա Հայաստանի հասարակությունը տեսնում է, որ ժողովուրդը վատ առաջնորդներով կամ, չգիտեմ, լավաճան առաջնորդներով հանդես, բայց կարողացավ մի դիմակայության մեջ հաղթելով նորից ըստ էության պարտված դուրս գալ։ Հիմա ինչ հույսով պետք է մեր հասարակությունը սկսի պայքարել այդ ագրեսիայի դեմ, երբ որ տեսնում են, որ վերջին հաշվով ղեկավար կազմը գնում եւ ինչ որ բաներ է պայմանավորվում դժտանու հետ, հետո գալիս դա փորձում է ներկայացնել որպես սովորական երևույթ։ Ընդ որում արտաքին ազդակներն են, որոնք ստացվում են Հայաստանի քաղաքացիների համար, նույնպես ուսադրող չեն, ընդ որում ոչ մի տեղից։ Հա, ասենք կարող են Միացյալ Նահանգների տարբեր պաշտոնյաներ մտահոգություն հայտնեն, չգիտեմ, ինչ-որ հումանիտար օգնություն առաջարկեն,
դիտորդներ ուղարկեն եւ այլն պատվիրակություններ բաներ, բայց հետո մենք պոլիտիկայում կարդում ենք, որ փակ քննարկման մեջ ասում են, մենք գիտենք, որ Ադրբեջանը հարձակվելու է, լավ չի։ Այսինքն գիտենք, որ հարձակվելու է եւ ինչ է կանելու հաջորդ քայլին, չգիտեմ։ Կամ նույնը վերաբերում է Ռուսաստանի դիրքորոշումներին, երբ որ ասում են, այդ է Հայաստանի իշխանությունը այսպես ճանաչեց, դրա համար են ձեր բոլոր ողբերգությունները եւ աղետները ձեր երկրի գլխին, բայց հասարակությունն է հասկանում է, որ դե լավ, հիմա ունենք դավաճան իշխանություն, բայց ինչքան կարելի է հղվել իր վրա, այդ մի մարդու վրա, հղվելով անընդհատ նոր ցավ եւ նոր գործներ պատճառել եւ այդ կարմիր գծերը ոչ մի տեղ չդնել, որ սրանից հետո կարելի կլինի հուսա, որ վերականգնման փուլ է սկսվում։ Մեր հասարակությունը այս պահին իսկապես շատ ապակով նորոշված է, այսինքն նա չի հասկանում եւ չի պատկերացնում, որ այն ինչ տեղի ունենում է այսօր Հայաստանում, դա ըստ էության միայն Հայաստանի եւ Արցախի խնդիրը չէ։ Մենք չենք տեսնում այդ ավելի լայն խճանկարը, որ սա պրոցես է, որը սկիզբ է առել Արցախում, հետո շարունակվել է Ուկրաինայում, հետո Հայաստանի սահմանում, հիմա արդեն Իսրայելում, Պաղեստինում։ Մենք տեսնում ենք, որ ամբողջ գերտերությունները զորքեր են կուտակում այս պահին մեր ցավով արևելքում։ Զուգահեռ, օրինակ, երեք բոլորը սականատես եղանք, թե ինչպես են Չինաստանում, Ռուսաստանի եւ Չինաստանի ղեկավարները խոսում նոր աշխարհակարգի մասին, ինչ կանոններով պետք է գործի այս նոր աշխարհակարգը, եվրասիական տարածաշրջանը ընդհանրապես ինչպեսին պետք է լինի, առևտրային ինչ պատերազմներ են տեղի ունենում այս ամբողջ տարածաշրջանում, մեծ գործընթացներ են, որոնք իսկապես նոր աշխարհակարգի ձևավորման մասին են վկայում, եւ մեր ժողովուրդը այս ամենի գիզագետում հայտնվելով իսկապես չի կարողանում պատկերացնել մասշտաբները այն փոփոխությունները, որոնք տեղի են ունենում, եւ ինչի պատճառով են իրենք տուժում, մարդիկ որպես այդպիսին ինչու են տուժում։ Վատ ենք աշխատել։ Ես խոսքի սկզբում ասացի, որ անընդհատ փորձել ենք եւ փառք Աստծո, որ այս հարթակներ կա, այստեղ տասնյակ մարդիկ հետևողականորեն առաջարկել են, ահազանգել են, լուծումներ են առաջարկել, բայց ըստ էության երիտե ամենակարևոր գործը այնուամենայնիվ չի արվել։ Ինքը մենք միշտ նկարագրել ենք խնդիրները, ցույց ենք տվել ուղիները լուծման, բայց միավորվելու եւ պատասխանատվությունը ստանձնելու, չնայելու աջ եւ ձախ տարբեր հեղինակությունների կարծիքին կամ կարծիքներին լսելու եւ նրանց այդ ազդեցությունը թոթափելու, այս պրոցեսը այնուամենայնիվ չի արվել։ Սպասել ենք բրկիչների, ինչպես նաեւ օրինակ հանրությունը սպասում էր Արցախից բրկիչ, այն Արցախից, որը առնակամ էր լինում, որը մեկ բարի սոված մնացել էր այնտեղ, իսկապես լուրջ խնդիրներ էր ունեցել։ Ես հիշում եմ, եթե տեսնում եմ մարդիկ ասում են, այս Արցախից կգան, մարդիկ ջղայնազատ եւ այստեղ իշխանապողություն կանեն, անընդհատ ինչ որ բաների են սպասել, այս ցավոք սրտի այն միավորումը, որը իրական պետք է լիներ եւ պետք է բերեր խնդիրների լուծման, չկա։ Այսօր նրա հնարավորությունն էլ չեմ ասի, թե չկա, բայց գրեթե չկա, որովհետև եթե գոնե մեկ տարի առաջ Հայաստանը որոշակի սուբյեկտայնություն ուներ, ինչ որ չափով կարող էր ազդել տարածաշրջանային զարգացումների վրա, այս պահին ցավոք սրտի դա կորցված է։ Մենք պետք է իրատես լինենք եւ դա խոստովանենք, այսինքն Հայաստանը այլևս իր ճակատագրի տնօրինողը չէ, անկախ նրանից, թե ով կլինի այս պահին Հայաստանի ղեկավարի պաշտոնում։ Այն հարցը, որ ղեկավար փոխելով մենք կարող ենք սկսել վերականգնման պրոցես, այսինքն ներգրավել կարող ուժերի երկրի ներսում եւ դրսում, փորձել նորից խոսել մեր դաշնակիցների հետ, ավելի իրական պատկերացնել մեր շուրջը տեղի ունեցող զարգացումները եւ դրանից բխող որոշումներ կայացնել, կամաց կամաց նորից քարը քարի վրա կառուցելով գնան, բայց սա իսկապես երկարաժամկետ պրոցես է լինելու, հաջողության քիչ հավանականությամբ, բայց այնուամենայնիվ հավանականությամբ։ Այ եւ մի կարեւոր բան էր, որ պետք է ամեն դեպքում մենք մեր հանրությանը անկեղծ եւ ճիշտ ասենք, այն է, որ ամենավատ օրերը դեռ չեն անցել, ամենավատ օրերը դեռ առջևում են, եւ ինչքան մենք խուսափենք այս իրականությունից, այնքան ավելի վատ է լինելու։ Մենք պետք է տեսնենք նույն Պաղեստինում տեղի ունեցող զարգացումներից, թե ինչպես են մարդիկ պայքարում իրենց ապրելու իրավունքի համար։ Մեր ժողովուրդը պետք է վերջապես կանգնի այդ պայքարի ուղու վրա։ Թող մեզ կոչեն ռևանշիստ, թող մեզ կոչեն ինչ ուզում ես, ազգայնահեղական եւ այլն, բայց փաստը այն է, որ երբ որ դու չես պայքարում,
tu stipați să nu mergi și apartăm, hai să-i nicăt lecheli, e dus că. Iba arțahum, e spaicare, e raf. Țavoc să-l ti, e spaicare, e jur, e mitarva, e zărcancnele, e sovet, colusne, țavoc să-l ti, trancet, da, va ce-am vețit. Uite, e raf patereaz, e opet chiorcne arțahin, bați textov, ce arăți am acelu, martă că unii ți-au zis, mi-ai cătat gorciune. Mi-ai zis, mi-ai mercașe, n-ai mai ce-ai mercașe. Hans nu meng. Am meninci Hans Nelov, e ca ne. Erec Facebook-ul meu, că artăm tot anul, e zis, mi-ai cătat. Mi-a spus, dar era irhembați garegeri și șerne la Azerbejdjan în Hans. Ați partit pe chetesne, vor ca elita, ca arași nortuțiun, vor ieri și da vaceanelu. Mice vers cărveluie. Te cuz meți corusterii ce ceana par, baiți hasneluie, dar tanagin. Մարդիկ պետք է տեսնեն, որ էլիտաները զբաղված են իրական խնդրի լուծմամբ։ Ցավոք սրտի Արցախից եկած մեր հայրենակիցների օրինակով նորից դիտարկենք, ինչ արեցին այդ մարդկանց հետ։ Լավ, մենք բոլորս միասին ինչ արեցինք։ Ստեղծեցինք օգնության կետեր, հա, որ մարդիկ միտեղից մյուսը գնան, միտեղից մյուսը գնան, վերջում էլ գան տանը նստեն, հասկանա, որ արդեն կեսը չկա, կեսը ծրված է, եւ ոչ մի իրական խնդիր իրենց համար չի լուծվել։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում մի քանի առաջ կարդացի Վահե Հովհաննիսյանի առաջարկը, իսկապես պետք է ծաղկակաղ արվի տարբեր քաղաքական ուժերից լավ ներկայացնենք, նրանք ովքեր ծրտացավ են, նրանք ովքեր հասկանում են ինչ է տեղի ունենում, եւ պետք է այնուամենայնիվ այդ միասնությունը ձևավորվի, իրական միասնությունը, որովհետեւ նորից եմ կրկնում, ես չգիտեմ այս գիշեր կսկսվի այդ պատերազմը, թե վաղը գիշեր, բայց ամեն դեպքում Հայաստանը կանգնած է Կորուստյան, ոչ միայն տարածքների կորուստը, այլ պետականության կորուստի վտանգի առջև։ Մտեր եթե մի քիչ անկեսնենք, պետություն էլ վաղուց չկա, կամ մի մարդ, որ որոշում է, ոչ մի ինստիտուտ չկա հակակշռող։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Շահնազարյան, եւ մի հարց էլ, որ իհարկե հետո մեր մնացած բանախոսներին եմ տալու, այնուամենայնիվ ես եւ ես վստահ եմ այստեղ նստած մեր գործընկերներից յուրաքանչյուրը համաձայն չէ, որ Արցախի հարցը փակվել է, այսինքն ես իմ բացման խոսքում ասեցի, պետության կորուստյան հետ ենք առնչվել, բայց հետո ինքս մտածում եմ, որ չի կարելի օգտագործել կորուստը, այսինքն եթե մենք անընդհատ ասենք, որ կորցրել ենք ըստ էության, համակերպվելու ենք նաև կորուստի հետ, հիմա ասես Արցախի հարցը փակ է, այսինքն վերջ այդ տարիներով տևած հակամարտությունը մի 1-2 օրվա ընթացքում փակվեց, թե այնուամենայնիվ դեռ առջևում այլ փոփոխություններ են սպասվում։ Գիտեք, ես ավելի քան համոզված եմ, հիմա կգամ խոսքի լավատեսական հատվածին, ավելի քան համոզված եմ, որ Արցախի հարցը փակ չէ։ Եվ Արցախի հարցը չի կարող փակ լինել ապրիորի, այսինքն մեր տարածաշրջանի քաղաքական զարգացումների տրամաբանությունը թույլ չի տալիս, որ նման հարցեր փակ լինեն։ Մի քանի պատճառներից ելնելով, առաջինը, որ այստեղ աշխարհակաղական շահ հետապնդող տերություններին պետք է այդ հակամարտությունը, պետք է, որպեսզի հայ ժողովուրդը եւ ադրբեջանցի ժողովուրդը եւ թուրքերը լինեն մշտական հակամարտության մեջ, որպեսզի սրան կամ նրան անջակցելով կառավարելի հակամարտություն պահելով կարողանան նաև իրենց շահերը սպասարկել տարածաշրջանում։ Ինչ որ ժամանակ կարող է պետք լինել, որ կայունություն լինի, բայց հիմնականում այդ հավասարակշռությունը հենված է հենց հակամարտության տրամաբանության վրա։ Այստեղ ընդհատեմ, չկա վտանգ, որ այդ հակամարտությունը կտեղափոխվի Սյունիք։ Չկա վտանգ, որովհետև Սյունիքը վերջի գիծն է, որից հետո ոչ միայն տարածաշրջանը ընդհանրապես մայր ցամաքի բանն է, աշխարհակաղականությունն է փոխվում, որովհետև այն պահից, երբ որ Թուրքիան սկսեցին պայքարել Սյունիքի համար, դա մահացու վտանգ է Ռուսաստանի համար, դա շատ մեծ բռնալիք է Եվրոպայի համար, դա Իրանի համար է խնդիր, դա արաբական աշխարհի համար, այսինքն փոխվում է ընդհանրապես ամբողջ համաշխարհային քաղաքականության դրամաբանությունը։ Ես ավելի քան համոզված եմ, որ այդ այդ վտանգավոր գծից պետք է մի քիչ այն կողմ անցնեմ։ Եվ ձեզ ասեմ, որ շատ ուշադիր հետևում եմ Ադրբեջանի զարգացումներին, ես տեսնում եմ, որ Ալիևը ինքն էլ է դա հասկանում, որ Արցախի հարցը փակված չէ, նա հիմա մեծ բլեֆի վրա է խաղում։ Ստեփանակերտում ամեն մի հոգեկան հիվանդին դարձնելով մեդիա աստղ, համաշխարհային մեդիա աստղ, փորձում են ցույց տալ, որ
թե հայերը այստեղ են, նորմալ են, մենք կկարողանանք այս հարցը կարգավորել եւ այլն։ Այսինքն ենք հասկանում, որ հայերի բացակայությունը տարածաշրջանից իրենց վրա մեծ ճնշման աղբյուր է։ Եվ ես ձեզ ասեմ, իմ խոսքի սկզբում ասում եմ նրա մասին, որ մենք ականատեսն ենք լինում նոր աշխարհակարգի ձևավորմանը։ Ուրեմն այդ նոր աշխարհակարգի տրամաբանությունն է թույլ չի տալիս, որ Ադրբեջանը մնա, իսկ ավելի կոնկրետ թուրք-ադրբեջանական դաշինքը մնան այն դիրքերում, որոնք իրենք ունեն այսօր այս պահին։ Որովհետև դա նույնպես խանգարելու է այդ աշխարհակարգի ձևավորմանը, պետք է հավասարակշռման մեխանիզմներ ստեղծեն։ Ադրբեջանի իշխանությունները փորձում են ցույց տալ, որ Արցախը դեռ հայերը ապրել են, հիմա հայերն ապրում, բան չի փոխվել, մեր դավաճան իշխանությունները նույնն են անում, և դա միակ շանսն է Ալիևի համար դեռ կարողանալ պահել կամ մարսել այն, ինչ որ իրենք արեցին ընդամենը մեկ ամիս առաջ։ Բայց իրականության մեջ, եթե մենք համադրելի լինենք Ադրբեջանի արածի հետևանքները, ինքը մաքուր ցեղասպանություն է, մաքուր ցեղասպանություն, որը 21-րդ դարում, այն էլ Ադրբեջանի պես պետությանը, երբեք չի ներվելու։ Մենք դրա արձագանքները արդեն տեսնում ենք Արևմուտքում, դրա արձագանքները տեսնում ենք Ռուսաստանում, ամենտեղ կա դրա մասին։ Հա, ասենք Ռուսաստանը խոսում է մասին, խաղապահները պետք է մնան, փորձում է ինչ-որ փաստարկներ բերել այդ խաղապահներին պահելու համար։ Ես կարծում եմ, որ բոլոր այդ որոնումների արդյունքը լինի դա Արևմուտքում, թե Ռուսաստանում, այն է լինելու, որ այնուամենայնիվ արցախայությունը ինչ-որ ձևով, ինչ-որ կարգավիճակով պետք է վերադառնա իր հայրենիք։ Իսկ մենք որպես ազգ, որպես ժողովուրդ, որպես պետություն պետք է պատրաստ լինենք այդ վերադարձին, ընդ որում ոչ միայն արցախահայության, որովհետև նորից եմ կրկնում, մենք ասել ենք այն կետին, որից հետո ցանկացած դիչում մահացու է ընդհանրապես հայ ժողովրդի ապագայի համար։ Մենք պետք է պատրաստենք, մենք պետք է այս խնդիրների շուրջ հիմա աշխատենք արցախահայության հետ, ոչ թե 2 կիլո բրինձ, 1 կիլո, չգիտեմ, ալուր բաժանելու խնդիրներ լուծենք։ Արցախի հարցը բաց է, միանշանակ ես կիսում եմ այդ կարծիքը, ինքը աշխարհակահական նշանակության հարց է, գլոբալ, ինքը բաց է անկախ մեր ցանկությունից, եթե նույնիսկ ոչ մի հայ չուզի այնտեղ ապրել, մեկ է ձևը գտնելու են այնտեղ հայտանելու համար, բայց լավ կլինի, որ դա լինի նաև մեր նախաձեռնությամբ և մեր հետաքրքրությունների շրջանակներում։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանդր Շահնազարյան։